Մաչանենց Բաքում սիմպոզիումի մասնակիցները վերջին ավելացումներն ու շտկումներն են կատարում իրենց կտավներում։ Սիմպոզիումի 6-րդ օրը նկարների հանձնման օրն է։ Արվեստագետները կտավի վերջնական տեսքը ստանալուց հետո այն տեղադրում են Մաչանենց միջազգային պատկերասրահում։ Ռուս գեղանկարիչ Շկուրատ Ալեքսեյը Մաչանենց արվեստի 7-րդ միջազգային սիմպոզիումին առաջին անգամ է մասնակցում։ Սիրում է թեմատիկ կտավներ ստեղծել, նրա ստեղծագործություններն առանձնանում են պատկերների տարածական անհամաչափությամբ։ Գույներն ինչպես բոլոր արվեստագետների, այնպես էլ ինձ համար ունեն մեծ նշանակություն, բայց այստեղ կա փիլիսոփայություն։ Սիմպոզիումի ընթացքում ստեղծած իմ կտավների հերոսները մարդիկ, կատուներն ու տներն են։ Տները խորհուրդ են նշում են կյանքը, միշտ չէ, որ կյանքը զվարճելի է, սակայն կյանքը շարունակվում է և պետք է ստեղծել գեղեցիկը։ Մարդիկ ապրում են իրենց կյանքով, թույլ են տալիս անհեթեթություններ։ Միայն կատուներն են, որ թույլ չեն տալիս անհեթեթություններ։ Դրա համար իմ կտավներում նրանք մեծ են և իրական։ Արմինե Եղիազարյանն այս օրերին արված իր կտավները պատկերասրահ է բերում հերթով։ Նկարչուհին նախընտրում է ստեղծագործել մեծ կտավների վրա։ Արմինեն սիրում է նկարել աբստրակտ ոճում, պատկերել դիմանկարներ։ Այս նկարը հայ-ռուսական հարաբերություններն են մատնանշում։ Նկարչուհու խնդրանքն է քաղաքական տեսանկյունից նկարը չդիտարկել։ Տեսնում եք դրոշները Հայաստանի և Ռուսաստանի, այդ ոնց որ մարդը ինքը կապում է։ Ոչ թե ինչ-որ պոլիտիկան, ինչ-որ պոլիտիկները, այլ նույն մարդը, հասարակ մարդն է, այդ ընկերությունը կապում մեկը մյուսի մեջ։ Իսկ դիմանկարներ ստեղծելու մուսան ծնվում է հենց Մաչանենց տանը։ Չգիտեմ ինչի սենց մուզա է հայտնվում իմ մոտ, որ ինչ-որ դիմանկարներ անեմ, բայց ընդհանուր առմամբ տանը նկարներ եմ անում ավելի աբստրակտ ոճի։ Ու վերջին նկարս, որ արել եմ, ինքը կոչվում է «Дорога вечности», ինչ-որ խորհրդանիշ է, էլի ինչ-որ զինվորների այս պատերազմի հետ կապված, որ տանում է ճանապարհը Աստծու մոտ, դեպի Աստծու մոտ։ Ուզում էի, ճիշտ ասած, խնդրեցի, որ չափերով մեծ կտավ ինձ տան, այդ մի կտավ անեմ, նույն այս պատերազմի վերաբերյալ, կարմիր և ոսկեգույն ինչ-որ ճանապարհ էլի զինվորներին, որովհետև ամեն մի զինվոր այդ մեր ոսկիներից մեկն է, որը մեզ պաշտպանում է ու տալիս է մեզ կյանք, որ մենք շարունակենք ապրել։ Գեղանկարիչների ստեղծած ավելի քան 120 կտավներն իրենց ուրույն տեղը կգտնեն պատկերասրահում, որից հետո կկայանա ցուցահանդեսի բացումը։ Ցուցահանդեսը դեռ չի կայացել, բայց ցուցասրահը լի է արվեստասերներով։ Մաչանենց տան այցելուները հիանում են մասնակիցների գործերով։ Ինձ համար շատ հետաքրքիր էր ներկայանալ և նայել, տեսնեմ ինչ գործեր կան ու հիացած եմ, հիանալի գործեր են, շատ դուրս եկավ։ Ամեն ինչ ներկայացված է, ինձ համար շատ հետաքրքիր թեմաներ կան այստեղ։ Մեր թաղի տատիկին նկարել են, շատ բնորոշ է, այդ տատիկը շատ է շրջում փողոցներում, ապրանք է վաճառում և ես տեսա շատ ինձ դուր եկավ, շատ բնորոշ է մեր տատիկին, փողոցի տատիկն է, որ բոլորի համար ինչ-որ ապրանքներ է վաճառում։ Անդրանիկ Բահարյանը 55 տարի Փարիզում ապրելուց հետո վերադարձել է Հայաստան մշտական բնակություն հաստատելու համար։ Իր տան պատվավոր հյուրերին գրեթե միշտ բերում է Մաչանենց տուն։ Սա հաճելի ու հետաքրքրական վայր է, ասում է պարոն Անդրանիկը։ Այսօր Ամերիկայից ընկերներ ունեի, իրենց հոս Երևանից եկանք, որպեսզի իրենք կալ ծանոթանան։ Անձնապես շատ զարմացած եմ և մեր բոլոր ընտանիքը գոռգուքանք, որ այսպիսի թանգարանը այս պայմաններով, իրենց բարձ պայմաններով, ոչ նյութական, ոչ ոևէ մեկ օգնությամբ, այսպիսի հատուկ դեղ մսարկած են։ Մեզի համար հպարտություն է, որ հայրն են, որ միայն գրնան այսպիսի, բադրաստել այսպիսի դեղեր։
Այս օրերին Մաչանենց արվեստի 7-րդ միջազգային սիմպոզիումի մասնակիցները հասցրել են շրջել Երևանով եւ լինել Հայաստանի մի շարք վայրերում։ Այս օրերի ընթացքում մեր մասնակիցները բավականին հագեցած օրակարգ են ունեցել, կազմակերպվել է էքսկուրսիա դեպի Նորավանք, այնուհետև հաջորդ օրերի ընթացքում եղել են Մարիա քաղաք Երևանում, պտտվել են ստեղծագործական ժամից եւ էքսկուրսիաներից բացի կազմակերպվել է նաեւ ֆիլմի դիտում, որը նվիրված էր կրկին մեր սիմպոզիումի մասնակից ներից Ալիկա Սատրյանին։ Կազմակերպելով այս ամենը, Մաչանենց տունը եւ Մաչանենց թիմը փորձում է անել հնարավորինս, որ մեր մասնակիցների օրը հագեցած անցնի, հետաքրքիր, լավ հիշողություններով լի։ Մաչանենց արվեստի 7-րդ միջազգային սիմպոզիումն այս տարի 10 երկրի ավելի քան 70 մասնակցի համար հնարավորություն է ստեղծել Հայաստան այցելելու եւ եւս մեկ անգամ հիանալու մեր երկրի մշակույթով ու պատմությամբ։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։